Եղարքունիքի մարզի ազատ գյուղի տարածքում տեղակայված զորամասի Վաշտի կացարանում բռնկված հրդեհի գործով ամիսներ անց հարցերը միայն ավելացել են։ Այս մասին իրավունքի հետ զրույցում ասաց գործով մեղադրյալ կապիտան Եղիշե Հակոբյանի, որին մեղսագրվում է վարարանը բենզինով վառելու արարքը, որն առաջացրել է 15 զինծառայողի մահ, փաստաբան Հովսեփ Սարգսյանը։ Պարոն Սարգսյան, ազատ գյուղի զինվորական կացարանում զոհված 15 զինծառայողների ծնողները մինչ օրս չեն հավատում պաշտոնական վարկածին, ունեն խորը անվստահություն, չեն բացառում ցանկացած այլ վարկած, բացի պաշտոնական վարկածից, այդ թվում ծնողները բարձրաձայնում են այն վարկածը, որ չի բացառվում, որ երեխաներին դիտավորյալ կյանքից զրկելու փորձ է եղել, հրդեհն իրականում արվել է ինչ-որ հետքեր թաքցնելու, վերացնելու ուղղությամբ, հա։ Ի վերջո հարցս հետեւյալն է, պարոն Սարգսյան, դուք որպես Եղիշե Հակոբյանի փաստաբան կուզենայի ձեր դիտարկումը, ի վերջո մինչ այս պահը տեղի ունեցող նախաքննությունը ինչպես կգնահատեք, և արդյոք նախաքննության ընթացքում համենայն դեպս այնքանով որքանով որ հնարավոր է, հա, նախաքննության այսպես ասած գաղտնիությունից ելնելով տեղեկատվություն տրամադրել, ի վերջո մինչ այս պահը տեղի ունեցող նախաքննության ընթացքը ինչպես կգնահատեք, և արդյոք նախաքննության ընթացքում հաստատվում է պաշտոնական վարկածը, որը հանրությանը, հա, հանրությանը տեղեկացվեց ողբերգությունից ժամեր անց ընդամենը։ Տեսեք, հիմա ինչ վիճակ է, դեպքից անցել է արդեն 6 ամիս ժամանակ, շուտով, այսինքն ունիսի 15-ին լրանա 6 ամիսը, որ տեղի ունեցել է ողբերգությունը, այն ինչի մասին, որ ես արդեն ունեցել տարբեր լրատվության միջոցներով այդ արարելու, որ հարցերի հարցը մնում է այն, որ 15 զինծառայողները չեն կարողացել պարզապես փրկվել, թեկուզ ինքնապաշտպանական բնակից ելնելով, և մահվան տարբեր պատճառներ են նշվում դիակների դատաբժշկական փորձաքննությունների եզրակացություններով, այս հակասությունների վերաբերյալ նախաքննական մարմնից ձեռբերված ձեռնարկված բոլոր միջոցառումները որքան խորանում են, այնքան այդ հակասությունները մեծանում են, այսինքն առնված ի սկզբանե ինձ որպես իրավաբանի և ընդհանրապես ցանկացած ողջամիտ մարդու համար հարց է առաջանում, եթե հրդեհը բռնկվում է, և այդ բռնկված հրդեհից շուրջ 10 րոպե, լավ, այսպես ասեմ, 10 րոպե անցնում է, և անձին որևէ մեկը չի փորձում փրկվել այդ կացարանից դուրս գալ, առնվազն ինչի մասին կարող է վտայել, որ այդ անձինք, այդ երեխեքը եղել են այնպիսի վիճակում, որ չեն կարողացել ինքնապաշտպանական բնազդով շարժվել, կյանքը փրկելու իրենց, ուրեմն բնազդով շարժվել, ասեմ ավելին, որ դեպքից ամիջապես հետո շատ հստակ և կոնկրետ, ուրեմն շատ հստակ և կոնկրետ հարց բան է դրված եղել, որ ձայն են տվել, գոռացել են, բղավել են, որպեսզի զինծառայողները դուրս գան հրդեհի վերաբերյալ, թե Եղիշե Հակոբյանի իր հերթին, թե մյուս զինծառայողը այդ պահին եղել է Եղիշե Հակոբյանի հետ, դրա մասին ես արդեն հասցրել եմ խոսել լրատվության միջոցներին, ասել ես որքան տեղեկացա, նաև լրատվության միջոցներից դուժողների հարազատները նաև քնչական մարմնի հետ կացարանում ինչ-որ բանի են մասնակցել, գործողության են մասնակցել, քնչական գործողության, որի վերաբերյալ դժողների ներկայացուցիչը Նորիկ Նորիկյանը հայտարարել էր, որ այդ հակասությունները առավել քան խորացել են, այսինքն եղած հակասությունները պաշտոնական վարկածի մասի հետ, այո, դա խորանալ, և այդ խորությունը առավել քան որքան ժամանակը գնա, որքան վարորդային քնչական գործողություններ կատարվեն, իմ ասածները ըստույթյան հիմնավորվել են, այսինքն վերել բարդել, որ ասել թե 15 զինծառայողի մահվան մեջ մեղավոր է Եղիշե Հակոբյանը, կարծում եմ ամենամեծ միամտությունը կլինի, որովհետև դրա դեպքի նախորդած ամիջապես և տևական ժամանակ, և հաջորդած, և դեպքի պահին եղած ժամանակահատվածի զարգացած իրադարձությունները չեն խոսում կամ չեն վկայում այն մասին, որ այս 15 անմեղ երեխեքը պարզապես գտնվել են այնպիսի իրավիճակում, որ չեն կարողացել իրենց գոնե փորձեն իրենց կյանքը փրկել, այսինքն ոչ պարկած են եղել, այդպես պարկած մնացել են, ինչքան որ հասկանում են, հիշեք դուք երևի կմտաբերեք, որ
Արտակարգ իրավիճակների նախարարության պաշտոնատարանը հայտարարել է, որ դիակները հայտնաբերվել են պարկած վիճակում, այնուհետև այնտեղ ներկա է հմեկի կարծեմ հեռուստաընկերության բարձրագույն չէր գնում, այնտեղ նշված էր նաև դատախազը քննչական մամի ներկայացուցիչը, սակայն որևէ մեկը չհակադարձեց, սակայն շուրջ երկու շաբաթ անց արդեն հանրային նույն հմեկ հեռուստաընկերության տրված հարցազրույցում դատախազը արդեն այլ բան էր հայտարարում, որ այդ կապակցությամբ հարցաքննվել է արտակարգ իրավիճակների նախարարության համապատասխան պաշտոնատարանը, ով նման բան է հայտարարել, թե ինչպես է եղել, ոնց է եղել և այլ, այսինքն հակասությունները առավել քան խորացրել են։ Հիմա այդ հակասությունները խորացան նաև այն ժամանակ, երբ որ ստացվեց դիակների դատապաշտական փորձաքննությունների եզրակացությունները, եվ այս ընթացքում նաև եկել են այլ եզրակացություններ, այլ փորձաքննությունների եզրակացություններ, որոնք ողջամտորեն վկայում են այն մասին, որ համեմատած ընդունված պաշտոնական վարկածը ոչ մի քննության չի ենթարկվում, հակասությունները քանի գնա խորանալու են։ Եվ հիմա ցավոք սրտի ժամանակի տարածության մեջ անցել է 6 ամիս ժամկետ, ես չգիտեմ վարտնականացնում Արմինը մոտ երկու տասնյակից ավել քննիչների ներգրավմամբ ինչ քննչական գործողություններ է կատարում, ինչ էլ որ կատարի, պետք է համեմատած գործի քննության օբյեկտիվության բարի տեսանկյունից հանգի այնպիսի հետևության, որպեսզի հստակ պարզի մահվան պատճառներն ու շարժառիթները։ Եթե մենք ես սա չենք անում, մենք ուրեմն դատապարտում ենք գործը տապալման, այսինքն միայն Եղիշե Հակոբյանի մասով մեղադրանք առաջադրել ու նրան շարունակական կալանքի տակ պահելը դեռ չի խոսում նրա մասին, որ կարող է ուրեմն բացահայտումը ըստ իրենց տրված լինի։ Առավել ևս այն պայմաններում, երբ Եղիշե Հակոբյանը ինքն էր նախաքննության սկզբից հայտարարել, որ պատրաստական է համագործակցելու Վարդպետական Մարմնի հետ, բայց ցավոք սրտի ես նկատեցի ամբողջ նախաքննության փուլի նաև կտրվածքով մինչև առեսոտ, այն ինչ որ ասում է Եղիշե Հակոբյանը, կարծես թե այնպիսի տպավորություն, որ նախաքննական մարմինը արագ-արագ շտացելուկի նման փորձում է հերքել այդ ասածները, հերքել պետք չի, պարզապես ստուգել է պետք, պարզապես պետք է հասկանալ, թե որքան ու վեր ցանկացած առաջի երկրորդ, երրորդ քայլերը ստուգման ցուցմունքների կվերել նրան, որ ի վերջո ճշմարտությունը համեմատած կբացահայտվեր։ Հիմա խնդիրը նրանում է, թե ասում են, տեսեք Եղիշե Հակոբյանն ասում են, որ բենզինով տարան ոչ թե լի, այլև կիսատ լցված տարան ինքը շպրտել է դեպի դրսի դռան կողմը, բայց չգիտես ինչի Վարդպետական ասնողում Արմինը հակված էր, որ դա հակված է նրան, և ասում է ճիշտ չի ասում Եղիշե Հակոբյան, այլև շպրտել է դեպի կացարանի կողմը, այն պայմաններում, եթե այդ կացարանի դռան հետ կապված նույն Եղիշե Հակոբյանը իր ցուցմունքում վկայակոչում է անձի, ցույց է տալիս և այլն և այլն, այսինքն ինչ է տեղի ունեցել, բայց այս պարագայում նախաքննական մարմինը սրա փոխարենը ստուգելու այդ վարկածը և համապատասխան փորձաքննությունների կատարմամբ նաև ստուգելու, որը որ նաև նշանակել էին, այս վարկածին փորձում են դեմ կանգնել։ Հիմա եթե ես չգիտեմ այդ համալիր փորձաքննության եզրակացությունը երբ կստացի, երբ որ մենք ծանոթանանք, կտեսնենք, որ այդ եզրակացությունը տալու է, որ սկզբնական վարվել է ոչ թե դուռը, մուտքի դուռը, այլև այդ կրակը սկսվել է առավելքան տանիքի հատվածից, հասկացաք, չէ՞, այդ տարբերությունը ինչքան մեծ, այսինքն դռան կացարանի դուռը, անմիջապես սենյակի դուռ և տանիք, եթե սա տարբերությունը սա էլ եկավ, պատկերացնում եք այդ վիճակը, պատկերացնում եք այն ընդհանուր ստեղծված իրադրությունը, որի մեջ, որի պայմաններում ասենք նախաքննական մարմինը ընդունել է վարկած առ այն, որ տարան շպրտել է կացարանի դռան կողմը, այսինքն պետք չէ, որ կացարանի դուռը չէ առաջինը կպած լիներ, ոչ թե ընդհանուր կացարանի տան մուտքի դուռը, տրամանական չէ ես ամեն ինչը, տրամանական է, գիտեք ես մենք հիմա տրամանությամբ եք շարժում, կարծում որ նույն տուժողներն են տրամանության դաշտով շարժում, հետևաբար տրամանության բանը շարժում, հետևաբար նախաքննական մարմնի կողմից ձեռնարկված գործողությունները, ցանկացած գործողություն, ինչպիսի ճանասիրություն էլ, որ դա
դրանում դրսևորվի, եթե բերում է առավել շատ հակասությունների, ուրեմն շատ ավելի վատ, ուրեմ սկզբնական վարկածը, որ ընդունվել է, միանգամայն սխալ է եղել։ Ես չգիտեմ ինչ են այդ վարկածն ընդունել, չեմ մանրդապայմանավորված է վարչապետի կառավարության հայտնած դիրքորոշմամբ, նրա ինչ-որ խոսքը պահելու միտումով, թե պարզապես ինչ-որ ուրիշ վարկած կա առաջ քաշած, որը որ նորի մասին մենք տեղեկություն չունենք։ Համարան դեպս հակասություններ կան, առկային և այդ հակասություններով հնարավոր չի լինելու գործի օբյեկտիվ ընթացքը որոշելու համար, այսինքն ասել, որ գործը բացահայտված է, 15 ծառայողների մահվապատճառներն ու շարժողությունները բացահայտված են, սա կարծում եմ ճիշտ չի լինի, հանրությունը կամ հասարակությունը սխալ տեղեկացված կլինի կամ սխալ տեղեկություն տրված կլինի հանրության։ Դիվերսիայի վարկածը քննվում է նախաքննության մարմնամասնական առաքելությամբ։ Ես չեմ իմանում, ես կարծում եմ, որ պետք է վարկածը քննեին, չեմ կարող ասել, համենայն դեպս իմ պաշտպանյալի հետ կապված հարցապնդումներում ես այդպիսի հարցեր կամ նպատակահովված կամ թիրախավորված հարցեր անգամ չեմ էլ լսել, ես կարծում եմ, որ պետք է լսեի երևի, բայց այնուամենայնիվ հիմա չեմ կարող ասել, թե Եղիշե Հակոբյանից դուրս է այդ վարկածը շրջանառվի կամ դետկության աշխատանք կատարի նախաքաղաքական մարմինը։ Պարոն Սարգսյան, կան նաև ոչ մնա։ Դա իրանց խնդիրն է, իրանց գործն է, բայց որ միանշանակ նաև այդ վարկածը պետք էր առաջ քաշել ու ստուգել այդ վարկածը, հերքել կամ հաստատել, սա էլ միանշանակ է։ Պարոն Սարգսյան, կան նաև ողջ մնացած զինվորներ, արդյոք վերջիններից ցուցմունքները լույս չեն սփռում, հա, իրական հանգամանքները պարզելու։ Նայեք, վերջինիս ցուցմունքները կարող են շատ լույս սփռել, միևնույն ժամանակ նաև հակասություններ առաջացնել, որտեղ արտակարգ իրավիճակի պայմաններում անձի տված ցուցմունքը շատ ժամանակ օբյեկտիվորեն չի արտացոլում այն իրավիճակը կամ այն իրադրությունը, որ տվյալ անձը գտնվել է։ Այս ընդհանուր առմամբ սա գիտություն է, քրեական իրավունքի գիտություն, ինքը բավականին խրթին և շատ հետաքրքիր և միևնույն ժամանակ շատ օգտակար գիտություն է և օգտակար գիտություն քննության իրականացման առումով։ Կարծում եմ, որ այո, պետք է նաև այդ ցուցմունքների, Եղիշե Հակոբյանի ցուցմունքի, մնացած բոլոր օբյեկտիվ տվյալների համադրումով շարժվել ու առաջ գնալ։ Ինչքանով է սա անում նախաքննական մարմինը, ես դեր հարցին չեմ կարող պատասխանել, որտեղ ընդհանուր նախաքննական տվյալներին չեմ տիրապետում։ Լավ, պարոն Սարգսյան, ինչքանը որ տիրապետում էի, ես ամփոփ փորձեցի ներկայացնել։ Հասկացա, պարոն Սարգսյան, իսկ ինչ փաստական հանգամանքներ են այդ դեպքում ընկած ձեր պաշտպանյալի կապիտան Եղիշե Հակոբյանի մեղսագրվող արարքի հիմքում։ Բացի Եղիշե Հակոբյանի կողմից այդ վառարանը վառելու, դրանից վերդեհը բռնկվելու վերաբերյալ փաստից ուրիշ տվյալ հայտնի չի, իրանք ոչ մի տվյալ չունեն։ Ես ես ասում եմ, ընդհանրապես դուք նայեք այսպիսի վիճակ, հրդեհ է բռնկվել, հրդեհի բռնկման պահից մինչև անձանց մահվան եզրին հասնելը կամ հասնելը անցել են րոպեներ, 10-15 րոպե անցել։ Մենք այդ հանգամանքը արդյոք չի խոսում այն մասին, որ այս ընթացքում որևէ դիմադրություն կյանքի նկատմամբ, կյանքի ձերկվելու նկատմամբ չի եղել, հարց է առաջանում։ Սա Եղիշե Հակոբյանը խոչի պատասխանելու, բոլոր հարցերի պատասխանը Եղիշե Հակոբյանը չի տալու։ Եղիշե Հակոբյանի ընդհակառակը գործում սպրտել են այնպիսի տվյալներ, որ իբրև Եղիշե Հակոբյանը այդ օրերտեղ հերթապահ է եղել, մինչդեռ Եղիշե Հակոբյանի համար հերթապահություն սահմանված և նախատեսված չի եղել։ Եղիշե Հակոբյանը եղել է զորամասով և զորամասով ու շտաբով հերթապահ նշանը, բայց ոչ Վաշտի հերթապահ։ Բայց չգիտես ինչի, հունվարի 19-ին դեպքից հետո ամիջապես գործի մեջ հայտնվել են ինչ-որ տվյալներ, ասում են, գիտեք ինչ կա, Եղիշե Հակոբյանին ծանոթացրել են, բայց Եղիշե Հակոբյանը ինքն է հայտարել, որ իրեն ոչ ծանոթացրել են, ոչ ասել են, ոչ էլ ինքը տեղեկացված ու կամ իրազեկված է եղել դրա մասին։ Այսինքն Եղիշե Հակոբյանը ժամանակի և իրերի բերումով հայտնվել է այնպիսի տեղ և այնպիսի ժամանակ, որը համընկել է կամ էլ հրդեհի հետ, կամ էլ իրավիճակի հետ, որը որ այսօր կներեք, որևէ մեկը գլուխ չի անում։
Հասկացապան Սարգսյան զոհված զինծառայողների ծնողները նաև չնշելով կոնկրետ կապիտանի անուն նշում են, որ կապիտաններից մեկի հետ զինծառայողները ունեցել են լուրջ միջանձնային խնդիրներ, որոնց արդյունքում չեն բացառում, որ հենց կապիտանը կարող էր, այսպես ասած, այդ ողբերգությունը, ամբողջ ողբերգությունը կազմակերպել, հա։ Կոնկրետ ձեր պաշտպանյալի դեմ տված հա ցուցմունքներում նման պնդումներ կան նախաքննության Ոչ, չկա։ Իմ պաշտպանյալը ևս կապիտան է, բայց նրա հետ կապված որևէ խնդրի ոչ մի զինվոր չեն ունեցել, ոչ ևս չեն ունեցել զինվորներին առանձին կամ միասին վերցրած, սրա վերաբերյալ ես հարցադրումներ արել են նախաքննական մարմինը, կոնկրետ պատասխաններ ստացել են, և որևէ մեկի հետ որևէ հակասություն կամ հակադրություն կամ խնդիր ընդհանրապես չի եղել։ Չեր կարող լինել, որտեղ Երեշե Հակոբյանի հետ Վաշտի հետ կապ չունեն, Վաշտը ունի առանձին իր հրամանատարն ու դասակի հրամանատարին, ինչ մասնախոսքը։ Այսինքն ամենօրյա շփում ունեցել են դասակի Վաշտի հրամանատարն ու ինքը միայն կոչումով է բարձրացել այդ մնացած Վաշտի ծառայողներից, ուրիշ կերպ ինքը նրանց նկատմամբ պետք չի եղել։ Շատ հասարակարծ է, պետք է բան անել, կարծում եմ դա այնքան էլ բարդ բան չէր պարզելու համար։ Հետո պլյուս դրան, տեսեք, 21 թվականի մայիս ամսից այդ կացարանը զբաղեցրած է եղել զինծառայողներով, հարց է առաջանում, ինչու է կացարանը երկաթյա ճաղավանդակներով պատված։ Զինվորական կացարանները ընդհանրապես չպետք պատված լինեն բաներով, ճաղավանդակներով, եթե ինքը զինվորական կացարան, արդեն ճաղավանդակը պետք է բացառվի։ Շատ հարցեր կան, որ մենք պետք է այդ հարցերի պատասխանները պետք է նախաքննական մարմինը տա։ Թե չէ գիտեք ասել, ինչու էր դու վառում կպչան, առանց կպչանի կամ կպչանով կամ ինչի էր բենզինը լցնում։ Դժբախտությունը պետք չի բերել դիտավորության հետ խառնել, ցանկացած դիտավորություն պետք է շատ դետալիզացված մանրամասը քննվի ու փաստարկները հանվի հոգուտ և դեմ։ Այս պարագայում հանել են, արդյոք չեն հանել, չեն ուզում, չեն անում, կամ ուզում են, կամ դիտավորությամբ չեն անում, կամ ֆերտները չի ասնում, կամ էլ այդպես երևի այդպես են ուզում։ Խնդրեմ, ես ասել եմ, շատ ակտիվություն ցուցաբերեցի առաջի ամիսներին քննության, տեսա, որ ձայն բարբար անապատի, ասի խնդրեմ, գործուղարկեք դատարան, գնանք դատարանում բան անենք, պայքար տանենք, ասենք, մենք մեր ամենությունն ապացուցենք, լավ, որ դուք այդ այդպես եք ուզում, մենք ինչ կարող ենք անել։ Իսկ նախաքննության ավարտը մոտենում է, դուք տեսնում եք։ Չեմ կարող ասել, որտեղ տներեք երկու անգամ կալանքի ժամկետը երկարացրել, բացի մեկ անգամ ցուցմունք վերցնելուց ուրիշ որևէ գործողություն Երեշե Հակոբյանի հետ, որպես այդպիսին չի կատարվել։ Լավ, պարոն Սարգսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, հա, մինչ այս պահը տեղի ունեցող հաշվի առնելով նախաքննական գործողությունները, ակնկալում եք արդար նախաքննություն։ Դուք հարց եք տալիս փաստաբանին, որ ակնկալում եք արդար քննություն այն պարագայում, երբ իմ պաշտպանյալի նկատմամբ հանիրավի առանց որևէ հիմքերի կիրառված խափանմամիջոց կանանք։ Ես շատ անգամներ առիթ եմ ունեցել հայտարարելու, սա այն դեպքն է, երբ մենք պատրաստական ենք համագործակցելու վարորդն իրականացնող մարմնի հետ օբյեկտիվ քննություն կատարելու համար։ Վարորդն իրականացնող մարմնը բացի կալանք Երեշե Հակոբյանի մասով են ասում, Երեշե Հակոբյանի կալանքի տակ պահելու ճանասիրությունից ուրիշ ճանասիրություն չի ցուցաբերում։ Ասենք ոնց հիմա ես գնահատողական գործողությունն ինչպիսին կլինեն։ Դժողներ իրենք են բարձրաձայնում, նույն բանն ասում, ինչ որ մենք ենք ասում։ Դժողների հարազատն են, իրենք են ասում, սա օբյեկտիվ վիճակ, հասկանում եք, այդ օբյեկտիվ վիճակը մենք թողած ընկնենք Երեշե Հակոբյանը կմնա կալանքի տակ, թե չմնա, Երեշե Հակոբյանի կալանքի տակ մնալ չմնալու հանգամանքով չի պայմանավորված ես գործի բացահայտումը, եկեք հասկանանք, ուզում է 6 տարի շարունակի նստել։ Հասկացա։ Հրամանատարական կազմի սահմանամերձ գոտու սահմանի վրա գտնվող թշնամու անմիջապես թիրախում գտնվող Վաշտի կացարանի, մյուսի շատ հարցեր կա, որ պետք է այս քննության առարկայի դաշտով անցնել։
Որոնց ընթացքում նաև դիվերսիայի հանգամանքը վարկածը կարող էր առաջ քաշվել։ Իսկ անձամբ ձեր պաշտպանյալը, պարոն Սարգսյան, դիվերսիայի վարկածին ինչպես է վերաբերում։ Ինքը չի, ոչ մի չի վերաբերում, հասկացեք, ինքը զինվորական է։ Ինքը մարտական հրամանատար է։ Հասկանում եք, ինքը պատերազմի գողով անցած հրամանատար է։ Բայց այսօր մենք վերել ենք այդ հրամանատարին, ընդ որում առաջի գծում տրված հրամանատարին, ասում ենք, ձեբես մեղավոր 15 հոգու համար։ Եվ սրանով ավարտեցինք թեման։ Եթե գտնում են, որ պետությունը գտնում է, որ իրա պոզիտիվ պարտականությունը քան վանդրսպատարմը, այդ 15 զինտարողի մահվան հարցի հետ կապված, ուրեմն մենք էլ գնանք դատարան, դատարանում ասենք, թող լրատվության միջոցներն էլ գան, դռնված դատական քննության, բերենք հիմնավորին տեսեք, որ ընդհանրապես Երիշե Հակոբյանը, Հակոբյանի մեղքը, եթե այդ հարցում կլինի, երբ ամենավերջինը կլինի կամ չի լինի։ Ընդհանրապես այսքան բան եմ ես ասում։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Ես ցավոք սրտի չունեմ այն դատավարական և վարչական նպատակները, գործիքակազմ, ինչպիսին ունի նախաքննական մարմինների դատախազները։ Իրենք ունեն, իրենք կարող են անել, պարփակ տարածքում նեղ միջավայրում կատարվելա որոշակի իրադարձում, նրանց առաջ ունեցած ցավալված իրադարձումները դեպքի նախորդ դեպքի պահին և հաջորդող ժամանակահատվածներ իրադարձությունների համար իր լրացուցում պետք է կատարել, վերհանվեն բոլոր պատճառները, թե ինչու չեն շարժվել այդ զինծառայողները հրդեհի պահին ամիջապես։ Այսքանը, հարցերի հարց շարունակում եմ ենալ, քննությունից 6 ամիս անց, այսպես։ Շնորհակալ եմ շատ, պարոն Սարգսյան, հանգամանալից ներկայացնելու իրականությունը, ձեռնպահ մնալով բնականաբար քնչական գործողության մանրամասները հրապարակելու, շնորհակալ եմ։ Հեռավ, հեռավ, ստեսում։